մենք շատ անգամ լսում ենք իրար հանդիպելուց կամ ասենք վկայություններ ենք լսում տարբեր դեպքերի մասին, որ բժիշկները ասենք ծերտ էին քաշել, բայց Աստված բժշկեց։ Բայց ես ուզում եմ, որ մենք ուշադրություն դարձնենք ամենամեծ հրաշքին, ժողովուրդ ջան։ Եթե դուք հիշում եք Ուկաս ավետարանի 9-րդ գլխում, ուղղակի ժամանակը, որ կարճ ես խոստերն եմ ասում, այդպես դուք կարդում եք բոլոր Տեր Սուրբ գիրքը, ասում է Հիսուսը կանչեց և իրանց իշխանություն ու զորություն տվեց դևերը հանելու, աղտերը բժշկելու, ասենք, և աշակերտները այդպես էլ գալիս ասում էին, որ քանովը դևերն են հնազանդվում, այսինքն իշխանությունն ու զորությունը լիուլի կար։ Եվ երբ որ գնացին մի հատ գյուղ, այդ գյուղացից իրանց հյուր չընդունեցին, վռնդեցին։ Հետո հիշում եք, որ դուրս եկան գյուղից, ինչ ասեցին Հակոբոսը, Հովանեսը, ինչ էին առաջարկում Հիսուսին։ Ասում էին, արեք աղոտ կանենք, թող երկնչից կրակ իջնի, ու այս բոլորին ինչ անի, սատկացնի, գիտեք, տենց ա գրացում գրքում, չէ, ասում սպանի, ասենք, դե սատկացնելու են, ասում, անասունին են, չէ, ասում։ Սա շատ զարմանալի փաստ է, ժողովուրդ ջան, ասենք, աստվածային զորությունը իրանց հետ գործում է, բայց ինչ հատ թե իրանց եսը վիրավորվել է, հյուր չեն ընդունել, առաջարկում են ամբողջ ճյուղին այրել։ Մենք քանի հոգու ենք այդպես այրել, որ մեր փառահեղ եսին հանգարց կպել է, եթե չենք լսել նավ թվերեն վառել, գոնե մեր ատելությունով, չէ, վառել ենք։ Բայց դեռ ի՞նչն է շատ տարօրինակ, որ այդ նույն աշակերտները, Հակոբոսը և Հովանեսը, ժողովուրդ ջան, տիրոջ կողմից, Աստծու որդու կողմից ունեին իշխանություն վերջապես հիվանդներին բժշկելու, դիվահարներին բուժելու։ Այդ վիճակի մարդը առաջարկություն է անում, որ սատկացնենք ամբողջ գյուղին։ Ժողովուրդ ջան, իհարկե հետագայում, երբ որ Հակոբոսը և Հովանեսը հաղորդ եղան ոչ միայն Աստծո զորությանը, այլև Աստծո բնությանը, հիմա դուք պատերազմում եք Հովանես առաքյալը, որը կոչվում էր Սիրո առաքյալ, ինքը շատ երկար ապրել, գիտեք, մնացած բոլորին սպանել են, մենակ Հովանեսն է իր ամառով մեռել, համարյա 100 տարեկան պատմությունից մեզ հայտնի է, ասում արդեն չէր կարող մանկար, այդպես պատգարակով տանում էին, քարոզում էր, սիրեցեք միմյանց, քանի որ Աստված ծերա, հիմա այդ մարդը ասում էր, արեք այս գյուղը վառենք։ Եվ այդ ժամանակ ինչ ասավ Հիսուսը, հիշում եք, որպես պատասխան, ասավ, չգիտեք, թե ինչ հոգու տերեք, այդ ինչ հոգի է, ժողովուրդ ջան, որ մի փոքր հանգարց իրա եսին կպար, պատրաստ ա քեզ այրելու, դա ինչ հոգի է, ժողովուրդ ջան, դա այն հոգին է, որ մեղտի բնության, իշխանության տակ է, այդ հոգին է։ Բայց Սուրբ գիրքը մեզ որպես ամենամեծ հրաշք, ժողովուրդ ջան, խոսում է այն մասին, որ հանգարց մարդու, ոչ թե ասենք, ես ուզում եմ այս մարդուն ատելով ատում եմ, ուզում եմ մի վնաս պատահի, բայց քանի որ Աստված ասել է, գնա այդ մարդուն լավություն արա, ուղղակի ստիպված անում եմ, բայց իմ ներսը ուրիշ բան է։ Հիմա ո՞րն ամենամեծ հրաշքը։ Ամենամեծ հրաշքը նա է, որ մարդու ներսի բնությունն է փոխվում, որ աստվածային բնությունը գալիս բնակվում է մարդու մեջ,
Այդ վիճակը ո՞նց արտահայտում խոստերով Պողոս Առաքյալն ասում է, ապրում եմ ոչ թե ես, այլ ինչ ասում, ասում է Քրիստոս ապրում է իմ մեջ։ Հիմա Ժողովուրդ ջան, ես ուզում եմ երկու հատ հրաշք պատմեմ ձեզ, բայց ոչ թե ֆիզիկական հրաշք, ուրիշ հրաշք, մեծ հրաշքը։ Մեր եղբայրը բոլորը ճանաչում է, կարող է նորից պատմածել եմ կրկնությունը դիվորոշների մար կներեք, Պավել եղբայրը, որ ապաշխարեց, մենք սովորում ենք համալսարանի առաջի կուրսում։ Ինքը մինչև ապաշխարելը, վերջը բոլորը իրանից վախենում էին, ոչ մեծի խելքին չէր փչի իրա հետ կռիվ սարքել։ Եվ ապաշխարելուց հետո գնում է գյուղ, իմանում է, որ իր հորը, իր հարևանը կռվել էին, հորը վիրավոր է, ծեծել էր, խփել էր, վերջը։ Ու հերը շատ տխուր նստած գնում տենում է ինքը։ Հիմի այդ մարդն էլ մտածում է, որ եթե Պավելը գա, ինքը գյուղից փախնի, որովհետև եթե ինքը ասում է, որ ինձ բռնցրեց, հաստատ կենդանի չեմ մնա, էլի։ Հիմա ինքը եղբայրը, որ տեսնում է, դե ասում է, ես քրիստոնյա եմ, վերջը չեմ ծեծի իրան, բայց որ հանդիպեմ, կասեմ, վերջապես այդ մարդ, իմ հերը քեզանից տարիքով մեծ էր, էլի։ Ասենք, վերջը, ամոթան կտամ, այդպես ասենք։ Հիմա ասում է, տենց մտերով մտածում էի ու գնացի ծորենի մեր արդը ջրելու։ Ինչալոց ասեմ Ժողովուրդ ջան, մենք ընկերներ ենք եղել սկզբից էլ, մինչև հիմա էլ, այնտեղ բան կար, որ փող էինք տալիս, թե 20 տարեկան սենց չակուջով խփում էին սարքեր, ինչ որ մի հատ էր կատ բարսանում էր, որոշում էին, թե ինչքան է ուժեղել է տղել։ Վերջը, Պավելին համոզեցինք, ասինք հլարի մի հատ էլ դու խփի, եկավ խփեց, այդ սարքը փչացավ։ Հիմա այդ մարդը կպե մեզ, թե պետի փողը տաք, այն մարդ մենք ուսանող մեզ փող որդի ստաք, թող ամուր սարք դները չպճանար, մեզի չանար։ Վերջը, հիմա ասմա ես գնացել եմ ջրելու մեր արդը, մենք էլ ասմանց որ մեկ նասի, թե հլա այդ կողմ նայի, ասմա նայմ տենամ այդ մարդը, հետո իր հոր հետ կռվելա։ Ասում այս մարդը, որ իս տեսավ, մի անգամից սպիտակեց վախից, դե հմի ինքը մեզ մարդ, ես 20 տարեկան ուր պետի փախնի, չէ, լապատեն է ձեռիս։ Վախից ասում է լեզուն կապնգա ու նես չորացավ տեղը։ Հմի ասում է, ես երկար մտածել, որոշել եմ, որ իրան անպատվեմ, բայց չխփեմ։ Այդտենց մոտեց հա իրան, ասում է, հմի ուզում եմ անպատվեմ, բայց այ հրար ջան, ասում է, կախ ինձանից ասի, Համլետ ջան, ո՞նց ես։ Ասում է, ես մարդը, որ այդ բառը լսեց, շատ շփոթվավ, զարմացավ, էլի թե ինչ ա խոսում։ Ասում է, մի փոքր շփոթությունից հետո սենց արավ, Պավել ջան, ասում է, ես լավ եմ, բայց դինս հեշ լավ չի, հիվանդ ա։ Ես իրան ասում է, թողել եմ այդպես հիվանդ, եկել եմ, որ ծորենը ջրեմ։ Ասում է, որ ասավ կինս հիվանդ ա, աշկերս լցվեց։ Ասի, Համլետ ջան, դու գնա կնոջդ խնամի, ես սկզբից քո արդը կջրեմ, հետո իմ։ Եղբայրներ, քույրեր, Մասի Սարը Էլնի Թափիովտյանոս այդ ձևի հրաշք չի, քան երբ որ մարդու բնությունն ա փոխվում, հասկանում եք։ Եվ մենք պետք ա այդ հրաշքը տեսնենք, այս հրաշքը տեսեք, որ Աստծու որդի կենդանի ապրում ա մարդու մեջ, սա ա հրաշքը։ Եղբայրներ, քույրեր, հետագայում իհարկե, դա գիտեք ինչ ա նշանակում,
Դա նշանակում է շփում ունենալ կյանքի հետ, աստվածային կյանքի։ Ես հետելի մարգարության մեջ գրած է, որ տաճարը, որ կառուցվեց, տաճարի արևելյան դռնից ասում է, հոսում էր տենած գետը, ու իր չորս կողմը լրիվ ծառերը, բնությունը, չորացած անապատեր, ինչին կպնում էր, կենթանացնում էր։ Այսինքն մեզանից պետք է բխի այդ կյանքը, մենք ոչ թե փիլիսոփաներ պետք լինենք, Եհովայի վկաների նման, իրար հետևից Պլիմոթի նման կրակում են, ես համար կյանքը պետք է բխի։ Մի օր մի Եհովայի վկայի հետ զրույց ունեցա, ասում եմ լսի, աղջիկ էր, մի աղջիկ մի տղա էր, չէ որ ասում եմ, հիմի դու ինչով ես ապրում, քո կյանքը որն է, սովորական աշխարհային աղջկան նման, քո խելքու միտքը, քո արտաքին տեսքն է, քեզ ուզողների թիվն է, քո գեղեցկությունն է, էապես քո հոգու մեջ ինչ է փոխվել, որ դու իբր թե ասում ճանաչում ես։ Դու ասում ես, ասում ճանաչում եմ, աշխատում եմ իր պատվերները պահել, գողություն չանեմ, շնություն չանեմ, այսպես, հասկացանք։ Բայց ասում եմ, դու որպես աղջիկ, ասենք ջահել աղջիկ ես, քո հոգեկանի հիմքում ինչ-որ բան փոխվել է։ Օրինակ, դու կարող ես ասու առած վկայել, որ քո երջանկությունը ոչ մի կապ չունի քո դեմքի գծագրի հետ։ Կարաս դես բան ասես, թե ինչքան ես ուշադրության արժանանում, ինչքան անուշադրության, մարդ-մարդ հարաբերության հետ կապ չունի։ Դու ունես ներքին սենյակ, ընդեղ ահոթ ես անում, հանդիպում ես քու սիրեկանին, երկնքից իջած քու սիրեկանին, և քու սիրեկանի հետ սեղան ես նստում, կարող ես դես բան ասես։ Այ ախպեր, ինչ ես ուզում ինձանից, այ ախպեր, ինչ ես ուզում, վերջում ասավ, աշխարհում այդպեսի ոչ մի աղջիկ չկա, եթե կա ինձ ծանոթացրա հետը։ Այդպես բան ասավ, հնարավոր չի։ Այսինքն սա ինչ է նշանակում, ժողովուրդ ջան, սա նշանակում է, որ մարդու հոգեբանության մեջ հավատքը նա է, որ հասկանում եք, ինչը պետք է փոխվի մեր մեջ, կյանքի հանդեպ եղած հավատքը։ Ադամի ժառանգած մարդկությունը հավատում է, որ կյանքը դա մարդկանցից փառավորվելն է։ Գործն իանմա, լավ իմացեք, որ խոսում է դարեդար, երնեք նրան, ով իր գործով ինչ կանի, կապրի անվերջ։ Ասենք դու ֆիզիկապես մեռե մոխիր ես դարե, քո փառքը մնացել է, քո մասին խոսում ես, ուրեմն դու ապրում ես։ Կար այդպիսի հին աշխարհում մարդ, Հերոդոտ էր անունը, աշխարհի ամենահիասքանչ տաճարը վառեց։ Այդ մարդուն բերին ասին, «Այս տաճար քեզ ինչ էր արի, այ ցավը տանեմ, չի վառիր»։ Ասում է, վառեցի, որ հետո 1000 տարի էլ անցնի, կհարցնեն, ով վառեց այդ տաճար, իմ անունը կտան, ես Հավիդյան կապրեմ։ Ուրեմն, ժողովուրդ ջան, Աստված ինչ է ուզում մեզանից։ Ուզում է հավատանք, որ կյանքը Հիսուսն է, մարդկանցից փառավորվել է, չի։ Գիտեք, մեր ներսում հավատի փոփոխություն պետք է լինի, ժողովուրդ։ Ապաշխարությունը, Աստուն դառնալը պետք է սկսվի ներսից, ոչ թե դրսից։ Մեր քույրեր կան, քարոզիչ էին իրանց երևակայ, մի օր մեջին կանչեցի, ասի, քյուրիկ ջան, ես քեզ արգելում եմ, ոչ մեկի չխոսես հավատի մասին։ Ասավ, ինչի այ ախպեր, ես ինչ եմ արել։ Ասի, բռնեցնում ես մի աղջկա, ունքերդ չհանես, մազերդ չկտրես, երեսիդները, այդ ցուցակը չես կախում իր վզից, որ Պետրոս առաքյալը քարոզեց։ Ինչ քարոզեց, ցուցակ քարոզեց, թե կյանքի մասներ խոսում, ասում է, լսողները իրանց սրդի մեջ ինչ արին, զղջացին, ասում են, փոփոխությունը տեղի ունեցավ, ներսում, ոչ թե դրսում։ Երբ որ նրանք հավատացին, որ Քրիստոսն էր կյանքը, տենած իշխանը խաչը հանեցի, ասում էր Պետրոս առաքյալը։
Ասմա լսողները ռուսերենում գրածա ումիլիլի սերցը, հայերենում գրածա իրենց գորս կարաչելոց երկրորդ գլուխ։ Այսինքն հոգևոր կյանքը ներսից պետք է ասի, ոչ թե դրսից։ Չի խմում, չի ծխում, չի հայհոյում, է կարող է մի ավելի գրեհիկ ձևով փառավորվում է։ Ժողովուրդ ջան, մենք պետք է հրաշք դնանք, մեծ հրաշք։ Մենք պետք է տեսնենք, որ մարդը քու ոտի մազոլը տրորում է, բայց դու առանց ջանք թափելու, առանց չես ստիպելու, այդ մարդուն սիրում ես։ Մենք պետք է տեսնենք հրաշք, որ քարերն առած հասել են քու վրա, ատամները կրճտացնելով, դու այդ մարդկանցից ոչ մեկին չես դերնում, տեսնում ես երկինքը բացված, Աստծո որդին զորության աչքում է նստած։ Երբ որ քարկոծում էին Ստեփանոսին, ինքը այդ մարդկանց չէր տեսնում, գիտեք, Հիսուսին էր տեսնում։ Այսինքն, երբ որ մարդը էապես ներքին բնությունը փոխվում է, մարդը ընդունակա, ոչ թե իրան ստիպելով բարեր ասել, այլ բնական աղոտ քանել իրեն խաչողների համար։ Սա հրաշք է, ժողովուրդ ջան, երբ որ այդ հրաշքը մեր ներսում է կատարում, մենք ունենում ենք ուրիշ ուրախություն, վայելում ենք Տիրոջ սեղանից։ Թող Աստվածների դուքեր ներեք, մի անգամ մի հատ մարդ ինձ հանդիպեց, ասավ, ես ասավ, չես մի հարց ունեմ, խնդրում եմ ճիշտ պատասխանես։ Ասի, ասավ, ինչի՞ց բարև տվիր։ Ասմա երկու օր առաջ բոլորի ներկայությամբ ես քեզ վիրավորեցի։ Հիմա ասմա հանդիպել ես ինձ բարևեցի, ինչի՞ ինձ բարևեցիր։ Ասի ես իմ ձեր բարևեցելի։ Ասմա ես ուզում եմ հասկանամ ինչի՞ բարևեցիր, խնդրում եմ ճիշտ պատասխանի։ Ասմա թե մտածեմ, որ դու ինձանից վախում ես, սուդա։ Դե դիդեր որոշ եղբայրների կենսը, ասմա դուք որ սովետի կաջեբեի չեք վախեցի, ինձանից վախենաս։ Չէ, վախենալը չի, թե ասեմ այդքան մեծ ահոգի ես, այդ էլ դժվար, որ յանիններ էլ ես, էլի, ես ասում երկ որ առաջ ես վիրավորեցի, դու չես ինձ հիմա բարևում։ Ասեցի լավ, ու ասում է շատ եմ խնդրում ճիշտ ասես, էլի, ասի, որ ճիշտ ասեմ, չես վիրավորվի նեղանա, խոստանում ես, որ չվիրավորվես, ասա, աղաչում եմ ճիշտ ասա, վիրավորվել բան չկա։ Ասի Հայախպետ ջան, ես բաբշե մոռացել էի քու մասին, որ դու կաս, ու իսկապես մոռացել էի, ժողովուրդ ջան, հասկանում եք, ասենք, մարդը, սիրահարված մարդը, բայց իրա սիրածից բան չի հիշում։ Ես իսկապես մոռացել էի, որ դες բան ա եղել, ասի ես քու գոյություն է, դեպք ընդհանրապես մոռացել էի։ Սպես նայեց, նայեց, ասավ, չի դեմ, ես եմ դիշտ հետու, ես քու հետ գործ ունեմ, ու գնաց։ Գնաց, ասում եմ, Աստված ջան, դու ինձ պահես ներքին սենյակում, երբ որ աղոտ կանեք, մտեք ձեր ներքին սենյակը, դուրը ներսից փակեք։ Ժողովուրդ ջան, դա ֆիզիկապես չի նշանակում, էլի, որ շատ սենյակներ ունենք, միտեղ դուրը փակենք։ Մի հատ քույրիկ ասավ, հրար եղբայր, ես աղոթ էի անում, բայց ես քույրիկ ինձ վիրավորել ա, ասվեմ աղոթի ժամանակ ինչ էր մտածում, ասվեմ աղոթի ժամանակ մտածում էր, որ առավոտ լուսանա, գնամ հանդիպեմ, հանդիմանեմ, որ հախից կամ, այսինքն դու իբր թե Աստծու հետ խոսում ես, բայց քու հոգեպես ուրիշի հետ ես խոսում։ Ժողովուրդ ջան, մի օրինակել եմ բերում ու աղոտ կանանք, մենք պետք է հրաշք տեսնենք, մեծ հրաշք, ավելի մեծ հրաշք, քան որ ծովը բացվեց, ավելի մեծ հրաշք, քան որ խփեց ժառին ջուր դուս եկավ, մենք պետք է այս հրաշքը տեսնենք Քրիստոս
մեր մեջ բնակված։ Այդ հրաշքը պետք է փնտրենք։ Դուք երբ որ իրար հանդիպում եք, այս հիվանդը բուժվեց, այս սենց եղավ, դա էլ ես դրանց դեմ չեմ, հանգարցխալ չհասկանաք։ Բայց եթե հազար հատ այդպես հրաշք պատնում է, մի հատ իսկական հրաշքի չի խոսվում, դա շատ վատ է։ Հիսուսը մի անգամ ասեց, հեռացեք ինձանից, ես ձեզ չեմ ճանաչում, գիտեք ում ասավ, ասավ քո անունով այդ մարգարություն արինք, բժշկություն արինք, դևեր, լիքը հրաշներ արեցինք, ես ձեզ չեմ ճանաչում։ Որտեւ այնտեղ գործում է Աստծո զորությունը, բայց հրաշքը աստվածային կյանքն է, Աստծո բնությունն է, ժողովրդան։ Ուրեմն մենք պետք է մեր կյանքի մեջ այդ հրաշքը տեսնենք, մենք պետք է տեսնենք, որ այդ կյանքը մեր մեջ աճում է, մենք պետք է տեսնենք ներքին սենյակը։ Այդ քրիդին ասում եմ, դու որտեղ էիր, որ աղոթեմ, եղբայր ջան, մեր տանն էի, ասում եմ, որտեղ էի, ասում եմ, քալա փողոցում էիր, այ աղբեր, ինչ ես խոսում, մարդը զիմանա, չես ինչ կանի, փողոցում քշեր, ինչ գործ ունեի, ասում եմ, դե հա, ֆիզիկապես կառավարտի կողքին էիր, բայց հոգեպես ուր էիր, սրա հետ էիր կռիվանում, նրա հետ էիր կռիվ, որտեղ էիր։ Ուրեմն մի հատ եղբայր ինձ ասավ, ասում է, Հրաշ ջան, ինչ կլի, արի գնանք մի հատ տատիկի հանդիպենք, խնդրում եմ քեզ, ասում է, ես կրակն եմ ընկել, ասի ինչ եղել, այ աղբեր, ասում է, այս տատիկը ինձ զանգեց, ես էլ խոսում էի մեր տնօրենի հետ կաբինետում, ասում է, զանգ եկավ, հիմա ինչ անեմ, ասում է, ես ասում է, տնօրենի հետ խոսակցություն ընդհատեմ, այդ հեռախոսով խոսամ, թե մարդա վիրավորվի, չէ ասենք, պատժի ինձ, ստիված ասում անջատեցի հեռախոսը, հիմա ասում իրա տղեն իմ ընկերն է, Գերմանիայա, հիմա զանգ էլ ինձ ասում է, պտի տղուս ասեմ, որ դու իստիրություն չես անում, հեռախոս անջատում ես, ինձ արհամարում ես, ասում անգերոջս տես, բաներ ասի, ես խայտառակ կլեմ, մենք շատ մոտիկ ընկեր ենք, խառնի իրար, ասում ամես, արի գնանք համոզենք, հանկարծ չզանգի տղուն, էլի ինձանից գողոթի, ասի չեմ կա, թող զանգի, այ աղբեր, ասում է, չես ով դիմել են, դու չես մերժե, հենց մենակից պտի մերժեիր, ասում եմ, մի հատ հարց տամ քեզ, անհարմար էր, չէ, որ տնօրենի հետ խոսակցություն ընդհատեիր, այդ զանգին պատասխանեիր, ասում է, բա դե ինչ էր, դուր լեիր, կաներ տենց ինձ ասում, ասում եմ, Աստծու հետ խոսալուց, աղոտ կանելուց, քանի զանգի ես պատասխանում։ Մի հատ զանգա գալի, որ բնակարան չունես վարձով երես, մտածում ես, չէ այդ մասին, մի հատ զանգա գալի, որ աշխատանքը լավ չի, մի հատ զանգա գալի, որ երեխեն հիվանդա, այդ քու բոլոր հոգսերը զնգ, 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 սաղ ներսը զանգեր ես պատասխանում, այ տղա, պատասխանում ես, թե չէ, թե այդ բոլորից անջատված, որ Աստված ավելի վերա, քան բոլոր հոգսերը, հագում ես քու սրտի դուռը ու գաղտուկ զրույց ես անում Հիսուսի հետ, քանի զանգի ես պատասխանում Աստծո հետ խոսալուց, Աստված քու տնօրենի չափ չկա։ Այ աղբեր, ասավ, ճիշտ ես ասում, իսկ ինչ ձևի ենք մենք աղոտ կանում, դե ասի, երբ որ Հիսուսի հետ խոսալու զանգերին չես պատասխանում, վաղ կետանք այդ պառավի մոտ, ասավ, եղբայր ջան, խնդրում եմ հենց հիմա աղոտ կանենք, որ Աստված ինձ աղոտ կանել սորվեցնի։ Ուրեմն, ժողովուրդ ջան, Աստված մեր բոլոր հոգսերից վեր է, ինքը որ հոգսն էլ ուզենա կարալուծի, երբ որ մենք խոսում ենք իրա հետ, պետք չի, որ մեր ներսում աղմուկ լի, դրա համար, երբ որ մենք փնտրում ենք ամենամեծ հրաշքը, այն հրաշքը, որ սունտարը գնաց մեջի թուրը ծեծեց, եկան վազեցին ծառան, գնաց տիրոջը զեկուցեց, ասավ Քրիստոս եկել, արի տես, լրիվ անծանոթ, գիտեք, իրական դեպք է դա, այսինքն սունտարի աշտերի մեջ երևում էր Քրիստոսը։ Այդպես, ժողովուրդ ջան, ես այդ Եհովայի վկային ասեցի, ես չես կծանոթացնեմ մեր քույրերի հետ,
որոնք ուրիշ ուրախություն ունեն, որը դու չես դիտեր։ Ես հիշում եմ, մեր քույրերից մեկին իր հերը ծեծել էր հավատի մար ու տանից վրնդել էր։ Գնացի հոր քույրիս տուն, տենամ արյուն լվա, մի հատ բարակ շորով ու չստերով հոր քույրիս տանն է։ Մեջ էլ ուրիշ քույրեր եկան, վայ, ես ինչ ա եղել, բան, ես կոմ են կոմ, մեջ էլ ինքը ասավ, քույրեր ջան, ինչ եք աղմուկ աղաքանում, ոնց որ ժողովրդի լեզվով ասած շուխուր դնում, Քրիստոս ինձ համար ինչքան արյունա թափել, երկու կատիր էլ ես թափեմ աշխարհը քանդվա։ Այսինքն, իրան բոլորովին չէր հետաքրքրում հարայի հերոսը, չէ՞, ռեկլամը, ինքը իր ներսում ուներ ուրախություն։ Ժողովուրդ ջան, Աստված մեզ հրավիրում է այդ մեծ հրաշտին։ Ես այս օրինակ ասեմ աղոթի ձառա, ժողովուրդ ջան, երբ որ Քրիստոս բնակվում է մեր մեջ որպես Տեր ու Թագավոր, ինչքան ավելի տեղտոտ, չար, մեղքերով լցված մարդ են ենք, այն մարդ ավելի ենք սիրում դրան։ Ասում ենք մեղկա, խեղճա, հեսա կմեռնի կեթադժով։ Հիմի ոնց որ ասենք դուք տենակ մի մարդ ընդի ավտոյի տակ, եթե մի թեթև ոտի վրով անցել է, ասենք դե ոչինչ, հա, ենթադրենք մի ոսկոր ճատել է, բայց որ ճարթու փշուր ա եղել, ավելի խրճալի ա, չէ։ Այսինքն, ինչքան ավելի պիղծ, տեղտոտ, չար բաներով մարդ ենում ենք, ասում ենք այսօր եկուս կմեռնի հավիտյան կորի, ինչքան մեղ կա, հոգևոր վիճակում, երբ որ Քրիստոս բնակվում ա մեր մեջ, ուր ավելի ա լինում մեղքը, էլ ավելի ա լինում շնորը։ Իսկ եթե մարմնավոր վիճակում ենք, մեր մեջ առաջանում ա հակակրան, կատելություն, ես մարդ ապրել իրավունք չունի, կախաղանա պետք անել։ Բայց Քրիստոսը էտել էր որպես մեղավորների բարեկամ, ժողովուրդ ջան։ Եվ մի անգամ սենց օրինակ ասեց, մի տեղ մարդիկ անցնում էին, կներեք այդ բառի մարդ, թքում անցնում էին, մի հատ սատկած շուն էր ընկած, մեկը ասում էր, ես ինձ զզվելի հոտ ա գալի, մեկը մի ուրիշ բան էր ասում, մեկ էլ ասում ա, մեկը եկավ, ասեց, ես ինչքան սպիտակ ատամներ ունի, ասեցին, էդ ով էր, ասին Հիսուսն էր, այսինքն միակ լավ բանը, որ կարելի ա տեսնել սատկած և հոտած շան մեջ, ինքը հետ տեսավ, որպիսի տեղից իրան հետ բերի, այդպես էլ մեր մեջ հրաշք պետք ա լինի, մարդիկ մեր մեջ պետք ա տեսնեն, որ մենք փողոցի մարդ ենք, տուն ունենք, մարդ կա կարող հազար հատ տուն ենա, բայց հոգով փողոցային ա, մարդկային հարաբերությունների ստրուկ ա, սենյակ չունի, բայց մենք պետք ա ունենանք ներքին սենյակ, որտեղ պետք ա աղոթի ժամանակ ոչ մի ձայն չլսենք, ոչ մի պրոբլեմ, ոչ մի բան մեր սրդին չպտի կբնի, մեր սիրտը պետք ա լինի փագյալ պարտեզ, և մենք պետք ա ասենք, Տեր, այդ հրաշք ավելացրու մեր մեջ, որ ես մեռնեմ, դու ապրես իմ փոխարեն, ամեն, աղոթենք Ձեզ։ Ժողովուրդ ջան, դուք բոլորդ ծանոթ եք Սուրբ Գրքին, հինուխտը բոլորդ կարդացել եք, Մովսեսի մասին եղած պատմությունը, որպեսզի ժամանակը շահենք, ես կարճ եմ ասում, դուք գիտեք, որ Մովսեսը, երբ որ իմացավ, որ ինքը հրեա ժողովրդին է պատկանում, թողեց այդ ամեն ինչ կար չկար արքունիքում, և իջավ ժողովրդի հետ ստրուջի կարգավիճանի։ Հետագայում Մովսեսը փորձեց կազմակերպել ժողովրդին Եգիպտոսից հանելու գործը, ու ինչ հիմքեր ուներ ինքը այդ գործը սկսելու։
Նախ կար մարգարեություն, որ 400 տարի հետո պետք է Աստված ասել էր, որ իմ ժողովրդիս հանելու եմ։ Մարգարեությունը մեկիմ, երկրորդ Մովսեսը պաստորեն ամբողջ այդ փարթից հրաժարվեց և դարավ ստրուգի կարգավիճակի, այսինքն կար շատ ուժեղ նվիրվածություն։ Երրորդ, ինքը կյանքից էլ ձեռք հաշած էր այդ գործի համար, քանի որ եթե հիշում եք, մի անգամ տեսա, որ եգիպտացին հրեային նեղացնում էր, այդ եգիպտացուն ինքը սպանեց, և եթե իրան բռնեին, մահապատիժիկ է ընդարգեին, և վերջիվերջո փախավ Մադյամու երկիրը, պանդուխտ եղավ։ Ժողովուրդ ջան, այսինքն ինքը բավականին հիմքեր ուներ գործնեությունը սկսելու, նորից եմ ասում, որոնք էին այդ հիմքերը։ Առաջին կար մարգարեությունը, որ Աստված ասել էր, որ հանելու եմ այդ ժողովրդին, մեկ, երկրորդ, ինքը ուներ կատարյալ նվիրվածություն իր ժողովրդին, երրորդ, թողել էր այդ ամբողջ փառքը իջել թարել էր ստրուկ, հետո կյանքն էլ էր, կյանքից էլ էր ձեռք հաշած, քանի որ եգիպտացուն սպանելը դա, ասենք, մահապատժի արժանի էր։ Բայց այսքանով հանդերձ, ժողովուրդ ջան, իր ամբողջ գործնեությունը վերջացավ կատարյալ ծախողմամբ, ասենք ոնց վերջացավ, թողած փախավ։ Բայց երբ որ ինքը 40 տարի հովիվ էր, մենք կարծում ենք, որ կինոյի մեջ էլ շատ հետաքրքիր, որ ծառը սկսում է այրվել, տեսած կլեք, չէ՞, Մովսեսի կինոն, և այդ կրակի միջից Աստված խոսում է Մովսեսի հետ, շատ հետաքրքիր նկարած է այդ ֆիլմը, և Մովսեսին ասում է, Մովսես, արի քեզ ուղարկեմ Եգիպտոս, իմ ժողովրդի, ասում է, վիճակը, դժվարությունը, Տեր այսպես կսրի, Իսրայելի իմ որդիս, իմ Անդրանիկս է, քեզի կսեմ իմ որդիս ներողություն, ուրեմն ասում է, որ արի ուղարկեմ Եգիպտոս, որպեսզի Տերը սա վարդարև Եգիպտոսի մեջ եղող ժողովրդիս չարչարանքը տեսա և գործավորներուն պատճառով անոնց բարձրացուցած աղաղակը լսեցի, վասնզի անոնց տեղությունները դիդեմ։ Այսինքն Աստված ասում է, որ ես տեղյակ եմ, թե իմ ժողովուրդ ինչ վիճակի է, ու քեզ պետք արի քեզ ուղարկեմ, որ գնաս և ասենք այդ ժողովրդին ազատես փարավոնի լծից։ Հիմա նայեք Մովսեսի պատասխանը, ժողովուրդ ջան, Մովսես պատասխան տվավ ուսավ, անոնք ինձի չեն հավատա, ասենք չեն հավատա, որ դու ես ինձ ուղարկել, ուղղակի ժամանակը շահելու մար կարճ եմ ասում, ժողովուրդ ջան, սա ես կարդում եմ ելից չորրորդ գլուխը, եւ Տերը սավանոր, արդքու ձերքինդ ի՞նչ է, Անիկա ասավ, գավազան, Աստված սավ, գետինը ծթյայն, Անիկա գետինը ծթեց ու օձ եղավ։ Եթե դուք այդ կինոյի մեջ հիշում եք, չէ՞, որ գավազանը գցեց, գավազանը տարավ օձ, հետո այն փարավոնի մոգերն էլ այդպես արին, չէ՞, գավազանը գցում էին, օձ էր դառնում, բայց Մովսեսի գավազանից եղած օձը այն մյուսներին կուլ տվեց։ Վերջը նշան ասա, որպեսզի ժողովուրդը հավատա, որ Աստված է իրան ուղարկել։ Տերը սա Մովսեսի, ձեռքդ երգնցուր ու պոչեն բռնե, Անիկայի ձեռք երգնցուց ու Զանիկա բռնեց և գավազան եղավ իր ձեռքին մեջ։ Տերը դարձյալ լսավ անոր, հիմա քու ձեռքը ծոցը դիր և Անիկա իր ձեռքը ծոցը դրավ և երբ որ դուրս հանեց, ահա իր ձեռքը ձյունի պես ճերմակ էր։ Այսինքն այդ նշանը, որ տվեց Աստված,
Մովսեսը նորից ասում է, որ մեկը ժողովրդի չի հավատա, ոչ էլ կհավատա, որ դու ես ուղարկել։ Հիմա Աստված երկրորդ նշանն է տալիս, ասում է, ձեռը դեր ծոցել ու հանի, հանում են լրիվ սպիտակ, ի՞նչ է նշանակում սպիտակ ժողովրդան, բորոտել էր, հետո ասում է, նորից ձեռքը դեր ու հանի, արդեն առողջ է, սա էլ երկրորդ հրաշքերի նշանն է։ Եվ հիմի երրորդ պատճառաբանությունը, այսինքն Մովսեսը ասավ Տիրոջը, Տերիմ, ես ճարտարախոս չեմ, ոչ երեկ, ոչ մյուս օր և ոչ էլ ծառայից հետ խոսելուց հետո, հապա ես ծանրախոս ու ծանրալեզու եմ, յանի ճարպիկ խոսացող չեմ, էլի ճարտար լեզու չունեմ։ Եվ Տերը ասավ անոր, ով տվավ մարդուն բերան կամ ով ասավ, ով էրավ համերը կամ խուլը կամ աչք ունեցողը կամ կույրը, չէ որ ես Տերս, ուստի գնա հիմա ու ես քու բերնիդ հետ պիտի լամ, և քեզի պիտի սորվեսնեմ, ինչ որ պիտի խոսես։ Ուրեմն տես հետ ետ խոսակցությունը, ժողովուրդ ջան, Աստված իրան ասում է, արի ես քեզ ուղարկում եմ, որ գնաս իմ ժողովրդին հանես, հոգևոր գործ եմ ուղարկում։ Մովսեսը բոլոր հնարավոր ձևերով հակառակում է, ժողովրդը չի հավատա, ասում է հենց ես գավազան օձ տարավ, այդ նշանը գտենան գավադան, ասում է դիտենան էլի չեն հավատա, լավ, հիմի ձեռը մտցրած օձը բորոտեցավ, նորից բուժվեց, ասում է էլի չեն հավատա, հիմի նորից մահանայա բռնում, ասում է ես խոսել լավ չգիտեմ, ինձ ով կլսի։ Ասում է, լավ, այդ դեպքում Ահարոնը թող քու փոխարեն խոսի, դու կասես իրան ինչ պետք է խոսի, և Անիգա ասավ, հիմի վերջի խոսքը լսեք, ժողովուրդ ջան, ով Տերիմ, կաղաչեմ այս պատգամը, որու ձեռքով գրդել կուզես գրդի, բայց ոչ իմ ձեռքով, յանի ինձանից վազնար, էլի չեմ ուզում, պրծավ գնաց, ասավ, ում ձեռով ուզում ես ուղարկի, որ գնան հանել, բայց ոչ իմ, այսինքն չեմ ուզում, էլի թող ինձ։ Եվ այստեղ ինչ եղավ, և Տիրոջ բարգությունը Մովսեսի դեմ բորբոքվեցավ, այսինքն այնքան հակառակվեց ժողովրդան, մինչև որ Աստծուն բարգացրեց լավ, բայց ինչ էր, ասենք ինչ հարցի ինչումն էր, էլի ինչ թեմայի մասին էր խոսակցությունը։ Աստված իրան ասում է, արի ես ուղարկեմ քեզ հոգևոր գործի, ժողովրդին ստրկությունից ազատելու, ինքն ասում է, չեմ ուզում գնամ, ու հազար հատ պատճառ է բռնում։ Հիմա դուք պատերացրեք Մովսեսի հետ հոգեբանությունը, այն հոգեբանության հետ, որ ոգևորված շուխուր էր դրել, որ ազատում եմ, դրեք իրար կողքի, այն ժամանակ կուսակցություն էր սարքել, գաղտնը երևի հանդիպում էր Հեսուի հետ, նեղ եսի մինչեր էր սարքել, չէ, որ պետք է ինքը ազատի ժողովրդին փարավոնի լծից, այսինքն այդ սարսափելի ոչերվածությունը գործի մեջ խրվել է ինքը, գործ անում հոգևոր, պետի ազատի, դե ինքն էլ ասում է, հով ես լրիվ ինքնակլոջ չեմ անում, լրիվ հոգևոր ձևով հիմնավորում է, չէ, չէ որ մարգարեություն կա, չէ որ ես այդ ընտրյալն եմ, որի միջոցով ելնելու է, չէ, այդ էլ կա ժողովուրդ ջան, բայց ամբողջ այդ գործնեությունը վերջացավ կատարյալ ծախողմամբ։ Հիմա Աստված իրան ասում է, գնա, ես քեզ ուղարկում եմ, որ գնաս այդ գործն անես, ամեն ձևի հակառակվում է, ճարտարախոս չեմ, ինձ չեն ընդունի, ես կլին, ես կլի, ում միջոցով գրգում ես գրգի, ինձանից վազնա, ինձանից ձերքաշի։ Տեսնում եք ժողովուրդ ջան, ստեղ ինչ կարևոր շատ լուրջ պահ կա, նուրբ պահ կա, էլի որ մենք դի հասկանանք և փորձության չի ենթարգվենք հակառակորդի կողմից։ Ասենք մի տեղ գրած է, գնացեք այս ամբողջ աշխարը ավետարանը քարոզեցեք, չէ, ով որ հավատա մգրդվի, չէ, պետի փրկվի, մի ուրիշ տեղ էլ գրած է, մնացեք Երուսաղեմում, չէ, մինչև վերևից
սրություն լարնեք, ժորության, հմի պտի կնանք, թե մնանք։ Են ժամանակ, որ մարդը, տեսեք, որ Մովսեսին ասում էր կնա, ես ուղարկում եմ քեզ, ասում էր իմ ներկայությունը քեզ հետ կլինի, Տերը տենց խոստում տվեց, ուղղակի, որ դու կարդաք, կնկատեք այդ, առաջ այդենց խոստում չկար իրան, կար, որ ինքն է ընդրյալը, կար մարգարություն, որ պետք է հանեմ, եւ այլ, բայց որ իմ ներկայությունը քեզ հետ է, այդենց խոստում չկար մինչև այդ, բայց հիմա Տերն ասում է, գնա, իմ ներկայությունը քեզ հետ կլինի, բայց էլի ժողովուրդ ջան, ստեղ ինչ նուրբ բան կա, մարդը մի տեսակ, ասենք, որ ինքը գործսարքի, ինքը կազմակերպի, ինքը ղեկավարի, ինքը մտածի, ինքը որոշումներ հանի, այդ ամբողջ գործի հոգին, հեղինակը, կազմակերպողը, առաջտանողը ինքը լինի, այդ բանը մարդու մեջ շատ ուժեղ գայթակղություն է, այդպես ասեմ, մարդը, որ ինքը ինչ-որ գործ պետք է անի, դրանից շատ ուժեղ ոգևորվում է, Եվ այն, որ Հիսուս ասավ առանց ինձ ոչինչ չեք կարող անել, մարդը չի հավատում դրան, ժողովուրդ ջան, կարող է ժողով հավատի, ալելույա, գոռա, անաղոտ կանեն, ես իմ իբր եկեղեցի հավաքվել, չէ, ասենք, մարդիկ հավաքվում են այնտեղ խմբել, ես իմ ինչ աղմուկ, աղաղա, քարայ հերոց, Աստված ասում է, այդ լրի ոչինչ է, որովհետև առանց ինձ է, ուրեմն, Աստված առաջ ոչինչ է, բայց իրանց աշտի առաջ հսկա բան են, առաքյալ են իրանք, իրանք տենց էլ ասում են, մենք առաքյալ ենք։ Ուրեմն ինչն է ստեղ հարցը, մարդու խոնարվելը Աստծո առաջ, մանավանդ այս ամենապատասխանատու հարցում, հոգևոր գործի մեջ։ Դե իհարկե դա վերաբերվում է նաև քույրերին, եղբայրներին, չէ՞ որ երբ որ դու մեջին վկայում ես, դա էլ է հոգևոր գործ, չէ՞։ Մարդը ժողովուրդ ջան, իր շնչավոր էներգիան, իր մարդկային իմաստությունը, անձը պետք է մեռնի։ Եթե չմեռնի, պտուղ չի տա։ Կարող է մեծ աղմուկ, աղաղակ, շուխուր հանի, բայց հոգևոր պտուղ չի տալու։ Անձը, ասում է, ծորենի հատը, որ գցում են հողի մեջ, ինչ պետք է լի, ժողովուրդ ջան, պետք է մեռնի, եթե չմեռավ, պտուղ չի տա, չի ծլի նորից, էլի, հիմա Մովսեսին ասում է, որ Մովսես, քո անձը թող մեռնի, այն ժամանակ, որ ինքն էր, չէ, այդ ամեն ինչի կազմակերպողը, հեղինակը, այդ սաղ ինքն անում, ինքը այդ բոլորը անում է, ասում է, ասում է, արի իմ արածները պեչատի դու, այնքան որ, որոշումները ես եմ անում, դու պրոստը պետք է գաս, մի հատ պեչատ խփես, գնաս, որ քո անունից անեմ, բայց սաղ ես պետք է անեմ, հոգեբանություն է դա մարդու, իր անձից պետք է գա, իր շնչավոր էներգիայից, Աստված ուղղակի պետք է մի հատ պեչատ խփի, որ ասվանը օգտագործի, Եվ այդ ամբողջ գործնեությունը վերջացավ կատարյալ ձախողումով։ Հիմա, որ Աստված իրան ուղարկում է հոգևոր հիմքերի վրա, որ իմ ներկայությունը պետք է լինի, դու պետք է լես միջոց, որ ես քո միջոցով գործեմ, այսինքն քո անձը պետք է մեռնի, անընդհատ հակառակվում է, հակառակվում է, հակառակվում է, մինչև որ Աստծուն ինչ արավ, ասմատիրոջ բարգությունը ինչ արավ, որ բոգվեցավ, այսինքն մարդը ինչ աստիճանի է հակառակվում, որ ասենք իր անձը, իր հանճարեղ խելքը, իր հզոր շնչավոր էներգիան, վերջապես իր ինտելեկտը, որ այս բաները պետք է զրո դառնան, ինքն ընդամենը միջոց պետք է լի, այս բանին մարդը կատաղած հակառակվում է, ժողովուրդ ջան, եւ ինքը գնում է գործնեության, քույրիկ է, մի հատ քույրիկ կար, ասում եմ, քույրիկ ջան, ցավը տանեմ, դու ընդհանրապես տեղյակ չես, ոչ ապաշխարությունից, ոչ ավետարանից, ոչ ընդհանրապես ոչ մի բանից, ցանկացած աթեիստ ավելի լավ է, քան դու Աստծո առաջ, ինձ ասում է, հե, դու որտեղ էիր, որ ես քարոզի չէի,
Bana. Ես երկու եղբայրել իրան միամիտ ծափ են տալի։ Քույրիկը մեղվի պես աշխատող է, մեղվի պես։ Գնեմ կանգառները կայնում էր, ով բռնցներ, դժողքը գնաց, հա, շուտ արա աբաշխարի։ Երկու հոգու շանտաժանում վախացնում բերմեր եկեղեցի ու ինք համոզված էր, որ ինքը մեծ գործիչ է։ Ուրեմն, ժողովուրդ ջան, ես խոսում եմ հոգևոր գործի մասին։ Հիմա Պետրոս առաքյալը ոգևորվել է։ Հիսուսն ասում է, ինձ պետք է խաչեն, ինքն ասում է, քավլիցի, որ քեզ խաչեն։ Դե հիշում եք ինչ պատասխանը, չէ՞ Հիսուսը։ Հիմա նայեք ինչ եմ ասում։ Երանի թե բոլորը հոգևոր գործ անեին, երանի։ Բայց ժողովուրդ ջան, հիմքը սատանեն ցույց է տալի, օրինակ Լենինին էլ ցույց տվեց, հլա տես էս ժողովրդին ոնց են շահագործում այն մարդ, հլա տես էս ցարը, էս կալվածատերերը, բա ինչ անեք, բա մեղքը չեն էս ժողովուրդը, այդ վիշտն ու տառապանքը տենում եք դուք, բայց Տերը սկզբից որ խոսեց, ասավ այդ տառապանքը ես էլ եմ տեսել։ Այդ դու տենում ես Աստված չի տենում։ Դե ինչ անենք, արեք ցարին տապալենք, դրախտ կսարքենք։ Այդ տապալեցին, հետո ինչ սարքին։ 20 միլիոն մարդու տարան ճամբարներում մորթեցին։ Այսինքն ժողովուրդ ջան, գիտեք, մոլորացրեց, գիտեք Լենինը այդ ժողովրդին։ Սկզբից 1905 թվին սրբերի նկարներով, ավետարանով, խաչով ու բուլվարով գնացին ցարի դեմ, պալատի դեմը, իրանց հավատքեն էր, որ ցարը ապաշխարի, ասում դառնա, ասեն կառավարություն, իրանց վիճակը լավ կլի, Աստված պտի անի։ Երկու հոգի չարխորը տվեցին ցարին, բռնին գնդակային այդ ցույցը, կրակեցին ժողովրդի վրա, դա կոչվեց Ռուսաստանի պատմության մեջ արյունոտ դիրագի։ Եվ Լենինը ճիշտ էլ օգտվեց, ասավ այնտեղ գնդակահարեցին ժողովրդի հավատը։ Եվ ինքը սրանից օգտվելով, բերեք, եթե ցարին տապալենք, ուրեմն կսարքենք դրաղ։ Բայց ամբողջ այդ գործունեությունը կապ չուներ տիրոջ հետ։ Բայց ինչքան սուրբ, արդար, եսիմինչ մարդիկ նեղության մեջ են, չարչարանքի, տառապանքի, պետք ազատենք իրանց, այդ բոլոր լոզունգները ինչքան, ասենք, արտաքինից հրաշալի էին։ Հիմա այտենց էլ ժողովուրդ ջան, թե ուրիշներին վգայելու մեջ, թե եկեղեցու ներսում, այսինչ հովիվը մեր դուրը չի գալիս, պետքա տապալենք իրան։ Ինձ ասում էին ժամանակին, ես էլ ասենք չէի հասկանում, այ մարդ, այսքան սխալներ անում, բան, մեջ էլ մի օր մի հատ հին ձեր քույրիկ ինձ ասավ, հլա արի ստեղ տղա ջան, դու այդ սխալները տենում ես, Աստված չի տենում, ասի դու Աստված էլ ա տենում, բա ասավ կարող է, հովիվը քնի առավոտ չէ լինի, ասենք ինֆարկտ ստանա մեռնի, Աստված չի կարա իրան վերցնի։ Ասում եմ, կարա, բախի չի վերցնում։ Սա որովհետև քու նման հեղափոխականի գլխին այտենց հովիվ ա պետք, որ գլուխը ճարտի։ Որովհետև դու չես հասկանում ինչ ա նշանակում հոգևոր գործնեություն։ Ժողովուրդ ջան, Մովսեսը այն ժամանակ, նորից եմ ասեմ, որ ինքը մարդկոր են, իր անձ, իր շունչը պետք գործեր, չէ, դուք տեսնում եք այդ ոգևորվածությունը, հլա այդ պատմությունից հայտնիակ, հեղափոխականները, հու, ինչ նվիրվածությամբ, գիշեր ծերեք, եթե մարդկային գործա, ինչ ոգևորություն կա, իսկ եթե Աստծո գործա, այդ ոգևորությունը անցնում է մարմնավոր մարդկանց մոտ։ Հիմա մենք պետք է հոգևոր գործ անենք, այո, սկսած քույրերից, դա նշանակում է վգա լինել, չէ, տիրոջ մասին վգայել, և եղբայրներից, կարելի է անել
Շատ Տերը կարող է գործնություն մեզ ասի արա, բայց մենք ժողովրդան, մեր անձը մեռած պետք է լինի, և Տիրոջ ներկայությունը մեզ հետ պետք է լինի. Մովսեսին ասավ, գնա, իմ ներկայությունը քեզ հետ կլինի. Եթե Տիրոջ ներկայությունը ռեալ փաստացի քեզ հետ չի, եղբայր ջան, դադարի որևէ գործնությունից, նստի քո տունը աբաշխարի. Հիմա ես գնացել եմ Ամերիկա, մի հատ տուն հյուր գնացինք, բարև ձեզ, բարև, ոնց է, գիշկա, չկա, ու մեր ելի է դեղբարը սկսեց, եղբարներ քուրեր, ուղիղ 4 ժամ խոսաց, ես պտի սարգավակլի, ես մարդը խանգարեց, հովի պտելինի խանգարեց, խմբի ղեկավարը խանգարեց, խանգարեց, ու լարված խոսումա, անխաղաղ, այ մարդը սենց բան կլի, բակ կարելի է թույլ տալ սենց անարդարություն, նայեցինք ժամանոցը 4 ժամ խոսելա, 4 ժամ խոսելա մարդկային հարաբերություններից, իրա ու ասու հարաբերությունից 4 բառ չի ասել. Մեջ էլ ասում եմ, եղբայր ջան, ժամի քանիսն էր, որ ձեր տուն եկանք, դու մի ասի, Գևորգ եղբայրն էլ նայել էլի, ժամանոցին լավ ջղայնացել է, դու ասի, խիճդ մեռնի, մի 4 բար քույ ու ասու, մասին պատմի, ոնց եք, ավելի հոգևոր վիճակ ունես, չունես, ես 4 ժամ, ես իսենց հեղավերին, հեղափոխությունից ես պատմում, Տոդե Շեգոր եղբայրը դու մի ասի լցված ա լավ ջղա, տոդե հայելի զզմծրին հերիքա խոսաս, դե ինքը որ տարիքով մեծ ա, իրավունք ուներ, ես ջահելի ռիս չարի տես բան ասեմ. Ժողովուրդ ջան, հիմա հանդիպել ենք եղբոր հետ, խոսում ենք ոգևորված, հուզված, դժգոհ, ասենք անտրամադիր, դու խոսա, թե ինչ գործնեություն կարելի անել, այս հովին տապալելու 10 ժամ խոսա, չի հոգնի, և ոգևորված, և ինպես ոնց ասեմ, էներգիան անսպար ատոմային, և լարված, դու փորձի իրան ասենք, ասա, որ կարող ա սխալ ես, ինքը բան կանի, սարսափելիք բարգանա, այսինքն Աստծո ներկայությունը քեզ հետ չի, հասկանում ես ինչ ես անում։ Ես հո չեմ ասում, որ եղելա դեպքեր ես եմ առաջարգել, որ օրինակ կամ եղբայրները, որ ես մարդը դերչը ճիշտ չի պահում իրան, պետքա իրան իրատեղը նստացնել, էլի, ասենք, վերջը եղել են, շատ դեպքեր շատ են եղել։ Ես չեմ ասում, որ հնարավոր չի սխալը և հնարավոր չի, որ պետք է ուղել այդ սխալը, ես դա չեմ ասում, բայց դու, որ ուզում ես Իսրայելին փարավոնի ձեռից ազատես, դիկտատուրայից ազատես փարավոնի, դու պետք է Աստծո ներկայությունը քեզ հետ լինի, դու ինչ որ խոսաս, պետք է խոսաս հեզության հոգիով, մի հատ խոսալուս ձենետ բարսացրիր, նշանագումա տերը չես հետ չի։ Մի հատ ձենետ բարսացրիր, վերջատ ետ։ Որովհետև ասմա վերևից իչած իմ աստությունը ինչա։ Կա ներքևից սարքած իմ աստություն, չէ ժողովրդան։ Կա վերևից իչած իմ աստությունը ինչպիսին ա։ Գրված ա հեզա, ժողովրդան, բարգացած, ագրեսիվ, պահանջող, որ պտի իմ ասացին պեճատեք այո և ամեն ասեք, այդ ձևի չի վերևից իջած իմ աստությունը։ Ինքը ասում ա ճշմարությունը, լսեցիր, փառք ասու, չլսեցիր, Աստված քեզ հետ, աղոտք անում ինքը։ Այսինքն, եթե Տիրոջ ներկայությունը բացահայտ քեզ հետ չի, որ քո ոտի մազոլը լավ տրորենք, դու հեզության հոգիով այդ տրորողի համար աղոտ կանես, եթե այդ հոգեվիճակը չկա քո մոտ, եղբայր ջան, պետք չի ոգևորվել, հոգևոր գործը խաղալիք չի։ Ես նորից եմ ասում, ես չեմ ասում հոգևոր գործ պետք չի անել,
Հիսուսն ասավ, արեք այդ գործը, գնացեք, քարոզեք, բայց դրանից հետո ասավ, ոչ թե գնացեք, այլ մնացեք, չէ՞, Երուսաղեմում. Դրա համար, ժողովուրդ ջան, մենք միշտ պետք է հիշենք հետևյալը. Ես ես խոսք ուզում եմ ասեմ ու աղոտ կանենք. Ուրեմն մի եղբայր նկարել էր, հասարակ մի հատ ես ճամփա էր գծել, մի հատ սլակ ես կողմից, մի հատ սլակ մյուս կողմից, մի հատ սլակ էլ հետևից, ասմանա է եղբայրներ, հովիվը ոչխարներին ասպալտո ճանապարհով տանում է, մի հատ հովիվ են կողմնա, մի հատ ես կողմը, որ չլցվեն աչքամցախ, արդերը չլցվեն, ուղղակի ճամփով գնան. Հիմա այն մեկը փետը սենց հանում, որ նա ես թվում է, թե իրար հակառակ են այդ շարժումները, բայց որ հոգին նա ես տեսնես, որ ուղղակի երկուսն էլ ուզում են ճամփով գնան, չլցվեն արդերը տրորեն. Հիմա ժողովուրդ ջան, ցանկացած հոգևոր հարցի մեջ կա փող լրացնող համարներ. Մարդը, որ ընկնում է, խաբվում է, իրան թվում է, թե հոգևոր գործ անում, բայց հոգևոր գործից 1000 կիլոմետր հեռու է, ինքը ընկնում է այդ հետևյալ շփոթության տակ ընկնում, ժողովուրդ, որ մի կողմի համարները կարդում է, մյուսը մոռանում է. Ես երկու օրինակ եմ ուզում ասեմ, որ այդ միտքը պարզ լի։ Օրինակ, ոնց կարելի է վերաբերվել մեր քույրերի հետ։ Ընտանիքում կնոջ իր ամուսնու փոխհարաբերությունը։ Սատանեն ասում է, մեկ դրեք կանանոց գլխների, չէ՞։ Մի հատ գերմանացի դարել էր մուսուլման։ Իմաներ ձակն ասում է, դու անհարմար չես զգում, ախր բնիկ Բավարիայի չիստակրովնի նեմեց ես դու, պատմական քրիստոնյա, ամոթ չես անում մուսուլման ես, այ աղբեր ասում է, մուսուլմանությունը լավ կրոր, նա ես կնանիկ նստել են մեր կլխին, գոնե մեջ հիչ բանլ են։